Երկրորդ նախագահը դատի է տվել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Ռոբերտ Քոչարյանը վարչական դատարանից խնդրում է անվավեր ճանաչել իրեն անձեռնմխելիությունից զրկելու հանձնաժողովի որոշումը։ Վարչական դատարանն այսօր վարույթ է ընդունել հայցադիմումը, որում որպես երրորդ կողմ է ներգրավվել գլխավոր դատախազությունը։ Առաջին նիստը տեղի կունենա հաջորդ չորեքշաբթի։ Կապված է երևի իմ Հայաստանից 3 օրում մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ասենց 2 օրում գործ են ստեղծել, որտեղ 3 օր առաջ լրատվամիջոցների հարցմամբ ին վրա որևէ քրեական գործ չկար, հետո 1 օր անց պարզվեց, որ այդպիսի գործ արդեն կա։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այս շաբաթ բավարարեց գլխավոր դատախազության դիմումը եւ համաձայնեց, որ ընդդիմադիր Հայաստան դաշինքի առաջնորդի դեմ քրեական վարույթ հարուցվի։ Ռոբերտ Քոչարյանին արդեն մեղադրանք է առաջադրվել պաշտոնական դիրքի չարաշահման եւ փողերի լվացման հոդվածներով, փոխանցեցին գլխավոր դատախազությունից։ 22 տարվա վաղեմության գործը քննում է հակակոռուպցիոն կոմիտեն, բայց իրավապահները մինչեւ հիմա մանրամասներ չեն հայտնել։ Քոչարյանի պաշտպանական կողմն էլ պնդում է, որ նոր մեղադրանքի վաղեմության ժամկետն անցել է եւ եթե անգամ դատարանը մեղավոր ճանաչի նախկին նախագահին, նա չի ազատազրկվի։ Ամբողջ այդ մեղադրանքի մեջ միայն իմ գործողությունը, որը ուղղակի նկարագրված է, դա այն հանգամանքն է, որ ես որպես նախագահ 2004 թվականին վավերացրել եմ կառավարության որոշումը։ Վերջ։ Գործից որոշ մանրամասներ օրերս բացահայտել էր Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը։ Արամ Օրբելյանի խոսքով նախագահ եղած ժամանակ Քոչարյանը վավերացրել է կառավարության մի որոշում, որով հետագայում մաստեր կլաս թենիսի տարածքն օտարվել է, այդ թվում նրա որդուն Սեդրակ Քոչարյանին։ Սեդրակ Քոչարյանը տվյալ ընկերությունում բաժնեմաս է առել, բավականին մեծ գումար վճարելով, մեծի նկատի ունեմ այն գումարը, որը համարժեքի համապատասխան մասին, եւ ինչ որ ձևով հետագայում դա փորձում են կապել 2004 թվականի գործարքի հետ։ Համապատասխանաբար այս գործընթացում որևէ կրիմինալ չկա, երբ որ մենք դիտարկենք ակնհայտորեն կեղծված թվերով, եթե հաղորդագրություն տարածել են կամ չէ, ասեն 12 միլիոն դրամով գնել են 1 միլիարդ, չգիտեմ ինչքան, իրականում առուվաճառքի պայմանագիր չկա, վարձակալության մասին է խոսքը։ Նախկին նախագահը 3 պնդում էր, ոչ ինքը, ոչ իր ընտանիքի անդամներն անօրինական ոչինչ չեն արել։ Իրականում դա այն ժամանակվա կառավարության եւ ամենից լավ որոշումն էր, որովհետեւ այդ որոշման շնորհիվ փրկվեց տենիսի զարգացման հանգամանքը ընդհանրապես։ Հակառակ դեպքում այդ տարածքում երևի մի 4-5-20 հարկանի շենք կկառուցեին մինչև այսօր, հատկապես այս իշխանությունը։ Երկրորդ նախագահը վկայակոչելով նախկին սահմանադրությունը պնդում էր, այն ժամանակ նախագահը պարտավոր էր վավերացնել կառավարության բոլոր որոշումները, այլ ընտրանք չկար։ Իսկ հակակոռուպցիոնի քննիչը, որը նրան է ներկայացրել այս նոր մեղադրանքը, պնդել է, թե նախագահը հաստատել է այդ որոշումը եւ ըստ էության դրանով ճանապարհ է բացել հետագայում այդ տարածքը օտարելուն։ Քննիչի հետ խոսալուց ինքը փորձեց կիրառել այդ բառը, դուք հաստատել եք որոշում։ Նախագահը չի հաստատում կառավարության որոշումները։ Նախագահության այն կարգավորումներով սահմանադրական պահանջեր վավերացնում է։ Սա նշանակում է մեկ բան. դու կապ չունես բովանդակության հետ։ Դու վավերացնում ես, որ դա իսկապես կառավարության որոշում է եւ վավերացնում ես, որ դա հրապարակվի։ Քոչարյանն օրերս փորձեց դուրս գալ Հայաստանից, բայց հենց սահմանային անցման կետում նրան հայտնել էին, թե ելքը փակ է։ Սովորաբար նման սահմանափակում է լինում, երբ քաղաքացին ունի մեղադրյալի կարգավիճակ եւ բացակայելու արգելք։ Այդ պահին, սակայն, Քոչարյանը մեղադրվում էր միայն մեկ գործով՝ մարտի 1-ի այրունալի իրադարձությունների հետ ընտրական վարույթով, որի շրջանակում ելքի արգելք չունի։ Նրան սահմանից վերադարձնելուց հետո գլխավոր դատախազությունը դիմեց կենտրոնական ընտրական հանձնաժողով, ստացավ համաձայնություն եւ նոր միայն մեղադրանք առաջադրեց։